Շով բերանս կապե, ոտք ու ձեռք անդելես, գցե գետին ու կոշիկներով բանով ընդ փեդով խփին, զենքով խփին չեմ կարող ասեմ, բայց բութ առարկայով գլխից էլ են խփել։ Տղամարդու խոսքով այդպես ծեծված բաժնում մնացել է մինչև ժամը 17:00-ն, ինչից հետո իրեն տարել են քննչական բաժին։ Ինչ որ ձեզ ներկայացրեցի, դրանք սաղ գրի առա, հայտարարություն գրեցին, որ թողից այդ ամբողջը գրի առա, նշեցի, որ վատ եմ զգում, շտապ օգնություն կանչեք, դե մի 8 հատ քննիչ, մի 8 հատ ոստիկան լծված այդ նույն կաբինետում։ Այս մի քննիչը ասում է, տեսախցիկը միացրա, մայքին հարգրավենք, առանց տեսախցիկը միացնելու մայքս պլեչիկավոր վերցնում են ու տեսախցիկն էլ չեն միացնում, ինձ էլ ասում են կարող ես գնալ։ Ըստ Սերգեյի հիվանդանոցում էլ ամեն ինչ հարթ չի անցել։ Երեկ էլ գնացել եմ կատե անեմ գլուխս հիվանդանոցում, դե սահմանված կարգին համաձայն ոստիկանություն են կանչել, եկել են, ասում են ինչ ա եղել Սերգո, ասում են դուք լավ գիտեք ինչ ա եղել, բայց չգիտեմ, երկու բառը պատմեցի, դեռ չեմ էլ հասցրել պատմեմ, բայց շառ ես անում սենց։ Դա հիվանդանոցում են ասում։ Դե հա կոնֆլիկտ են շինելու, ինչ։ Հիվանդանոցում են այդպես ասում։ Այո։